Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին ես զրուցելու եմ ՀԱԿ-ի ազգային քաղաքացիական միավորման ներկայացուցիչ Աննա Կոստանյանի հետ։ Շնորհակալ եմ, տիկին Կոստանյան, մեր հրավերն ընդունելու համար։ Ձեր նախաձեռնությունը, դուք նաև երեկ մասնակցում եք Համալիրի դեմ այդ բողոքի ակցիաներին, երեկ թե առաջին օր, առաջին օրը։ Այո, եւ ինչ ակնկալիք կար, հա, որտեւ այնտեղ տարբեր խոսույթներ էին լսվում եւ օրինակ գործիչներ կային, որոնց խոսքից տպավորություն էր, թե իրենք հավատում են, որ եվրոպացիներ չգիտեն Նիկոլ Փաշինյանը ինչ է անում։ Գնացել էին պատմեին այդ բարի եվրոպացիներին, Ուրսուլա ֆոն դեր Լեյենին, Մակրոնին, մնացածներին, որ տեսեք, այդ դուք լավ, այսպես առաջնորդներ, կառավարիչներ, ժողովրդավարներ եք, Նիկոլ Փաշինյան ձեզ խաբում է, Հայաստանում չկա ժողովրդավարություն։ Դուք ինչ ակնկալիքով էիք գնացել այնտեղ, ինչ էիք ցույց տալիս։ Ընդհանրապես սկսեմ նախաձեռնության ստեղծման նախապատմությունից, այն կոչվեց Stand for Democracy and Rights in Armenia, տեր կանգնենք ժողովրդավարության և իրավունքներին։ Թե ինչու այդպես անվանեցինք, որովհետև ուզում ենք իրենց հետ խոսել իրենց լեզվով և վստահ ենք, որ էս են բանալի բառերն են, որ ամենալայն շրջանառությունն են գտնելու և մասսայաբար տարածվելու են զանգվածային լրատվամիջոցներով և այդպես էլ ըստ էության եղավ, չհաշված, որ մինչև տվյալ օրվա ակցիաները մենք պաշտոնական նամակներով, նախաձեռնության անդամներով երկար աշխատել էինք մի մեծ 7 էջանոց տեքստի վրա, որտեղ հանգամանալից ձևով ներկայացրել էինք Հայաստանում 8 տարի շարունակ տեղի ունեցող իրավունքների խախտումների մասին, սկսած սրբազանների ձերբակալություններից, շարքային քաղաքացիների ձայն նսեմացնելուց, անչափահաս երեխային եկեղեցում պատարագի ժամանակ հարվածելուց, բերման ենթարկելուց և ազատազրկելուց։ Մի խոսքով, այնքան շատ են թեմաները, որ նույնիսկ պահի տակ երբեմն դժվարանում եմ հիշել։ Շատ լավ գիտեինք, որ այս այն թեմաներն են, բնականաբար, որոնց մասին Եվրոպան քաջատեղյակ է, սակայն սա նաև շատ լավ առիթ էր հերթական անգամ ցույց տալու, որ այդ նույն Եվրոպան և Նիկոլ Փաշինյանը, որ սիրում է ժողովրդավարության բաստիոնի կարկառուն ներկայացուցիչ հանդիսանալ, պետք էր ցույց տալ, որ այդքան էլ այդպես չէ և նրանք կիլոմետրերով հեռու են ժողովրդավարական արժեքներից։ Եվ բնականաբար դրա վառ դրսևորումը եղավ ակցիայի ժամանակ, որ մեզ նույնիսկ նամակները տպագիր ձևով չթողեցին, թույլ չտվեցին անգամ մարդ այնտեղից ուղարկել, որպեսզի փոխանցենք եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաներին։ Այսինքն, սա արդեն իսկ ապացույց է, որ այս մարդիկ երկակի ստանդարտներով են առաջնորդվում և բացարձակ ժողովրդավարության մասին չեն։ Եվ այն Էս մարդիկ թե եվրոպացիք։ Եվ էս մարդիկ, և եվրոպացիները։ Ես վստահ եմ, մեզ ԶԼՄ ներկայացուցիչներից, մեր հայ ԶԼՄ ներկայացուցիչներից տեղեկացրեցին, որ մեր ձայները վերևում լսվում են, և եթե լսվում են, բնականաբար փորձելու էին հետաքրքրվել ովքեր են, ու եթե վախ չունեին, կարող էին պարզապես ներկայացուցիչ ուղարկել։ Ասեմ նաև, երեք օտարազգի, եվրոպական որ երկրից էին, չգիտեմ, երեք ԶԼՄ ներկայացուցիչ իջան և նրանցից ընդամենը երկուսը մոտեցան ակցիայի մասնակիցներին հարցնելու, թե ինչի մասին ենք մենք այստեղ բողոքում, ինչի մասին ենք խոսում, նույնիսկ գրանցեցին, նրանցից մեկն էլ հաջորդ շաբաթ բրիտանական զանգվածային, ազատ զանգվածային լրատվամիջոցի ներկայացուցիչ մեզանից ավելի հանգամանալից ինտերվյու կվերցնի։ Իսկ մյուսը փախավ։ Ասում են, դուք ռուսական հիբրիդային հարձակման մասնակիցներ եք Հայաստանում։ Իհարկե, ամեն ինչ կարող են ասել, այդ պրոպագանդիստական թեզերը և նարատիվները շատ հեշտ է տարածել, դաշտ գցել ու քաշվել, տատիկիս ասած, ղրախ, ով կհավատա, կհավատա, բայց մենք կանխատեսելով նմանատիպ թեզերի տարածումը, մեր նախաձեռնության մեջ փորձել էինք համապարփակ ձևով ներգրավել ընդդիմության ամենատարբեր թևերից, ամենաանհավանական թևերից, որ նույնիսկ մարդիկ չէին պատկերացնի, թե հնարավոր է, ասենք, մեկ հարթակում այդ տարբեր թևերից ներկայացված լինեն, եւ որովհետեւ մարդիկ հասկանում են, որ այդտեղ ինչ մեկ նպատակ կա եւ բոլորս խոսում ենք մեր իրավունքների ոտնահարումներից։ Մենք խոսում ենք այն բոլոր խնդիրներից, որի մասին 8 տարի շարունակ թմբկահարում եւ բարձրաձայնում ենք, եւ կարծում եմ, որ այս ակցիան իր տեսակի եւ ձևի մեջ բավականին մեծ հաջողություն ունեցավ։ Շատ գործողություններ հենց տեղում փորձեցինք պլանավորել եւ իրականացնել։ Մտածում էինք նաեւ հաջորդ օրը կատարել որոշակի գործողություններ ի նշան մեր բողոքի, սակայն մի փոքր չստացվեց, որովհետեւ դիստանցիան նախագահականից ավելի փոքր էր եւ ըստ էության ոստիկանությունը ավելի մեծ ուժով էր ներկայացված ու տեսականորեն էլ անհնար էր էլի պատկերացնել, որ թույլ կտան մեզ նույնիսկ մոտ գալ այդտեղ։ Կարծում եմ, մեր առաքելությունը հասավ առաջին փուլում իր նպատակին, երկրորդը մտածում ենք հետամուտ լինել, որպեսզի այդ նամակների պատասխանները ստանանք եվրոպական պաշտոնյաներից։ Ասում են, ընդդիմությունը ուզում է գալ իշխանության, ու հերիք չի, սկզբում ասում էին, որ պատերազմ կսկսի Ադրբեջանը, հիմա էլ ասում են, որ ընդդիմությունը ուզում է 300,000 զինվոր ուղարկել ուկրաինական ճակատ Ռուսաստանի կողմից կռվելու։ Հա, այդ երևի նոր ինչ որ հետաքրքիր թեզ է, որի մասին ճիշտն ասած չէի լսել, բայց կարծում եմ, սա իշխանության ֆեյքերի ֆաբրիկայի հերթական կեղծիքն է, որ փորձում են տարածել, վախեցնել եւ հակակրանք առաջացնել ընդդիմության տարբեր թևերի հանդեպ, շատ լավ հասկանալով, որ ուրեմն հիմնական բևեռները ներկայացված վարկանիշի ուրեմն աճ են ունենում եւ դա մեծ շանսեր է ստեղծում, ինչու ոչ նաեւ խորհրդարանում ավելի մեծ տոկոսով ներկայացված լինելու եւ չթողնելու, որ այս իշխանությունը վերարտադրվի։ Հետևաբար ցանկացած միջոցի դիմելու են, որպեսզի վարկաբեկեն, եւ սա էլ հերթական քայլն է։ Բայց ես պետք է ասեմ, որ այդ տեսակ հռետորաբանությունը եւ այդ թեզերը արդեն մեծ ազդեցություն ըստ էության չեն ունենում ժողովրդի վրա։ Մարդիկ ժամանակի ընթացքում հասկացել են, որ ստի ու կեղծիքի մեջ են ապրում ու այդ ստով ու կեղծիքով իշխանությունը պարզապես իրենց սթափությունն է թմրեցնում, եւ մեր առաքելությունն էլ էստեղ, կոնկրետ իմ, ես տեսնում եմ հենց նրանում, որ մարդկանց կարողանանք բացատրել իրենց ներկայությունը ընտրություններին կարևոր է։ Հիասթափությունը այնքան մեծ է, որ դժվար կլինի համոզել, ամեն դեպքում ջանքեր պիտի Տիկին գործադրենք։ Կոստանյան, տեսեք, իշխանությունները աշխարհաքաղաքական ըստ էության կողմնորոշում են փոխում կամ փոխել, պատրաստակամություն են հայտնում արևմուտքի բոլոր ծրագրերի տակ մտնել, եւ այս ամեն ինչը բերել է նրան, որ արևմուտքից այնպիսի աջակցություն են ստանում, եւ հատկապես այս գագաթաժողովից հետո կան տեսակետներ, որ իհարկե պատկերավոր է ներկայացված, բայց այդ պատկերավորի մեջ, հա, քննարկենք, որ Փաշինյանը այնպիսի աջակցություն է ստացել հավաքական արևմուտքից, որ եթե հիմա ընտրություններին մարդ ուտի ընտրատեղամասում, կհամարեն, որ դա ժողովրդավարություն է, կամ կհամարեն, որ այդ մարդը, որին կերել են, դա ռուսական հիբրիդային հարձակման զինվոր էր, չգիտեմ, գործիք էր ժողովրդավարության դեմ, չէ՞ որ մենք տեսանք նրանց գործընկեր կուսակցությունը, ՔՊԻ էսկորտ Հանրապետություն կուսակցությունը ինչ հայտարարեց, երբ որ թաղապետարանում մարդ ծեծեցին, ասացին, որ դե սա հարձակում էր ժողովրդավարության վրա, մենք էլ պաշտպանել ենք ֆիզիկապես։ Սա չի, այդ մտահոգություններ չի առաջացնում, որ կարող է նման իրավիճակ լինել, Փաշինյանը գնալ, չակերտավոր ասած, մարդ ուտելու ճանապարհով եւ Եվրամիությունը, հավաքական արևմուտքը կծափահարի դրան։ Մենք այսօր այնպիսի իրականության մեջ ենք ապրում, որ իրենցից ամեն ինչ սպասելի է, նույնիսկ ամենօրյա ռեժիմով տարբեր տեսակի հանցագործություններ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հանդեպ եւ դրանք մնում են օդում չբացված կամ կոծկվում են, ասում են, այնպես որ ամեն ինչ նրանցից կարելի է սպասել եւ պետք չի այդպես վառ երևակայությամբ պատկերացնել, թե Եվրոպան այ ինչ որ տենց մեծ արձագանք է տալու։ Այն Եվրոպան, որը այս ձևով ներկայացված է եւ աջակցում է Փաշինյանին, որը նախադրյալներ ստեղծեց եւ դարձավ պատասխանատու եւ պատճառ ցեղասպանական գործողությունների Արցախում։ Բայց այստեղ մի շատ հետաքրքիր պահ էլ կա, օրինակ, այս եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը, որ այդպես վերամբարձ ու գեղեցիկ փաթեթավորմամբ ծախում են մեր բոլորի վրա, իրականում այնքան էլ, հա, այդ տենց մեծ ինչ որ ամուր աջակցություն իրենից չէր ներկայացնում։ Ինչու՞, որովհետև այդտեղ քննարկվել են անվտանգությանը վերաբերվող վերացարկված հարցեր, ու որտեղ են այդ երաշխիքները, ես չեմ տեսել։ Մակրոնը ասաց, մենք ձեզ մենակ չենք թողնի։ Ահա ձեզ երաշխիք։ Մակրոնի խոսքը նույնիսկ իր ժողովրդի համար մեծ երաշխիքներ չի կարող ստեղծել, ուր մնաց հայերի դեպքում։ Մակրոնը ինքը լինելով այս գագաթնաժողովի հիմնադիրը, փորձում է պարզապես սրա միջոցով եվրոպական տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում, տարին երկու անգամ անցկացնելով, իր մարող վարկանիշը պահպանել, եւ եթե օրինակ Ֆրանսիայի ժողովրդին հարցնես, շատ հետաքրքիր պատկեր կստացվի եւ այնտեղ ընդդիմությունն էլ բավականին լուրջ ռեյտինգի աճ ունեն, բայց սա թողնենք մի կողմ։ Վերադառնանք այդ պայմանավորվածություններին, որ այդպես մեծ գեղեցիկ փաթեթավորմամբ մեզ են վաճառում։ Տնտեսական, գուցե տնտեսական ինչ-որ բարենպաստ նախադրյալներ ստեղծվեն Հայաստանի համար, շատ լավ է, ողջունում ենք, մենք էլ դրան աջակցում ենք։ Ողջունում ենք նաև Եվրոպայի հետ խորը եւ համապարփակ համագործակցության ուրեմն պայմանագիրը, որը ի դեպ սկիզբ է դրվել նախորդ իշխանությունների օրոք, որոշ ձևով զարգացվել, որոշակի փուլերի հասել եւ միայն Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, անգլերենում լավ խոսք կա, stand by, այսինքն կանգ է առել։ Եվ եթե նայենք այդ պայմանագրի զարգացման հատվածները որքանով է այն կատարվել, կտեսնենք, որ մեծամասամբ թերակատարվել է եւ լիարժեք ուշադրություն, պատշաճ ուշադրություն չի Դե օրինակ այդ ստորագրված պայմանագրերը կամ ՍԵՊԱՆ, չէ՞, դրա մասն է։ Այո, ՍԵՊԱՆի մասն է խոսքը։ Ես կարծում եմ, այս իշխանությունը լավ չի իրագործում։ Օրինակ LGBT համայնքի իրավունքները փաստաթղթավորված չեն, պաշտպանված չեն, Ստամբուլյան կոնվենցիան չի ընդունվել։ Ստամբուլյան կոնվենցիան ուղիղ չի բխում այդ փաստաթղթից, բայց դե Եվրոպայի հետ որ սենց շատ ասոցիացիա ենք, պետք է ընդունենք, չէ՞ դրանք։ Հա, այդ կոնվենցիան լրիվ ուրիշ պատմություն է, ի դեպ Ստամբուլյան կոչվելով հանդերձ Թուրքիան ինքը այդ փաստաթղթից արդեն իսկ հրաժարվել է, սա մի ուրիշ պատմություն է, բայց ինչ վերաբերում է ուրեմն Հայաստանին խոստացած մեծ նվերներին, կարևորը այդտեղ դա չի։ Մի շարք կարևոր թեզեր տեղ գտան գագաթնաժողովում, օրինակ Ալիևի հանպատրաստից, այսինքն մեր համար հանպատրաստից արված հայտարարություններին, որին Հայաստանի Հանրապետության դե ֆակտո վարչապետը, այո, չարձագանքեց եւ միայն վիզը ծուռ, մեջքը ծուռ ձևով ժպտում էր եւ հույս էր հայտնում, որ ինքը Բաքվում կհանդիպի նրան։ Մինչդեռ օրինակ Եվրոպական պառլամենտի նախագահ Ռոբերտա Մեցոլան շատ նորից էլի չնախատեսված եւ շատ տեղին արձագանք տվեց, որ Եվրոպական պառլամենտը ընդունել է ժողովրդավար բանաձևեր ի օգուտ Հայաստանի եւ Արցախի ու Արցախի իրավունքների, արցախցիների իրավունքների վերաբերյալ, որովհետեւ Եվրոպական պառլամենտը լայն եւ ընդգրկուն ներկայացվածություն ունի, մարդիկ էլ ազատ են իրենց կամքը արտահայտելու եւ որևէ մեկի ցանկությունը չի կարող ազդել։ Ըստ էության նա նկատի ուներ Ալիևին, որքան էլ Ալիևին դա դուր չգա, Եվրոպան նաև էսպես է։ Այսինքն այդպես միանշանակ չէ, հա, որ Ալիևի կամ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի բոլոր ցանկությունները Եվրոպան այդպես միանշանակ ձևով իրականացնում է եւ կուլ է տալիս։ Բայց ակնհայտորեն նախընտրական աջակցություն էր, չէ՞, այս միջոցառումը հենց հիմա սա այստեղ։ Մեր բողոքը Դու հասկանալի է, որ քարոզարշավի գլխավոր դրոշակակիրը Մակրոնն էր, որը իր հանրապետության տարածքում 11-ից 15% աջակցություն ունի ընդ որում։ Այո, հենց սրա մասին էի Այսինքն Նիկոլից վատ վիճակում է Ֆրանսիայում։ Հետևաբար նա ոչ մի երաշխիք հայերին խոստանալով չի կարող տալ, որ մեր կողքին է, որովհետև նույնիսկ այդ ինքը իր ժողովրդի կողքին այդպես չի, ժողովրդի իր կողքին չի, այսպես ասած։ Մեր բողոքի հիմնական մեղը հենց դրանում էր, որ մինչև գագաթնաժողովը սկսելը Հայաքվե քաղաքացիական նախաձեռնությունը նաև պաշտոնական գրություններով դիմել էր Եվրոպառլամենտին, Եվրոպական խորհրդին և այլ ուրեմն կառույցների, որպեսզի զերծ մնան իրականացնելուց կամ գոնե հետաձգեն։ Մենք բնական է, մեր պետության վատը չենք ուզում և ցանկացած նման բարձր կարգի ուրեմն ներկայացվածությունը Հայաստանում ողջունելի է, որտեվ դա հերթական շարժն է բերում և ինչ որ հույսեր արթնացնում մարդկանց մոտ։ Ամենևին մտադիր չենք, որ դա չեղարկվեր, այլ հետաձգվեր, որովհետև սա հենց օգտագործվելու է այս իշխանության կողմից որպես կարևոր խաղաքարտ ցույց տալու, որ մենք Եվրոպա ենք, տեսեք, բայց այս մարդիկ Եվրոպա չեն, այս մարդիկ թուրքական, ադրբեջանական գիծը բռնած, այդպես ուղիղ Չէ, այս մարդիկ կոնկրետ իշխանություն պահելու խնդիր ունեն, Հա, եթե որտեվ այդ անվտանգության աթոռը հարց պահելու ունեն խնդիրը նաև լուծվում է իրենց։ Թուրքիայում, թուրքամետ կդառնան ու դարձել են, եթե լուծվեր Ռուսաստանում, ռուսամետ էին ժամանակին, հիշում եք, Սիրիա զորախումբ էին ուղարկել, հիմա ընդդիմությանն են մեղադրում, թե իբրև թե զորք են ուղարկել ինչ որտեղ։ Հա, ճիշտն ասած, բոլորովին վերջերս մեկ ամիս առաջ, ապրիլի 1-ին, Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանի ամբողջ հռետորաբանությունը հենց ուղիղ իր պրոռուսականության մասին էր խոսում։ Բայց դուք Ոչ ոք մոռացել եք, ավելի, ոչ ոք ավելի լավ պրոռուս չէր դուք կարող մոռացել եք, լինել։ թե ինչ օր է ապրիլի 1-ը։ Դե այդ Նիկոլ Փաշինյանին չի վերաբերում ըստ էության, 365 օր նա կարող է ապրիլի 1 անել։ Այդ օրը իր մոտ հանգստի օր է։ Հա, Սուտ այդ օրը, խոսել։ այդ օրը հենց այդ օրը ինքը Ճիշտ էր խոսում։ ճիշտ էր խոսում։ Սրտից էր խոսում եւ դա իր վարքագծում էլ զգացվում էր։ Իրենից լավ ռուսական պրոպագանդիստ չի կարող լինել։ Ընտրությունների օրակարգը մի կողմ, նաև Զելենսկուն էին բերել այստեղ, որ աշխարհաքաղաքական օրակարգ ունի, Զելենսկին էլ այստեղից հոխորտած Ռուսաստանի հասցեին, ինչ էր լավ դա տալիս մեզ։ Մենք արդյոք չէինք կարող կամ հրաժարվել, կամ ասել լավ, եթե Զելենսկին գալիս է, ի վերջո սա եվրոպական բան միջոցառում էր, եթե Զելենսկին գալիս է, առնվազն մեր տարածքից Ռուսաստանի մասին պետք է թշնամական հայտարարություն չլինի։ Սա Բայց չէր իրենց լինի ինչին ճիշտ էր դիտարկում։ պետք։ Ճշտի եւ սխալի հարց չկա, իրենց ինչին էր պետք այդպես ասել։ Ես ճիշտ ասած այդքան էլ մեծ նշանակություն չէի տա Զելենսկու այստեղ գալուն, մեծ հաշվով մարդը, հիշում եմ, տարիներ առաջ երևի Comedy Club-ի շրջանակներում Հայաստանում արդեն իսկ եղել էր, գուցե կարոտել էր Հայաստանը, եկել էր այդ կարոտը առնել եւ նաև փորձել հասկանալ Հայաստանում որքան են Լսարան իրեն, մնացել է, թե չէ։ Այո, աջակցում։ Ինձ համար ավելի կարևոր է, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ինչ վերաբերմունք են ցույց տալիս, ու այդ վերաբերմունքը ուղիղ ձևով դրսևորվեց սոցիալական ցանցերում, երբ մի թևը Զելենսկին քննադատողներին անվանում էր ռուսի ստրուկներ, այն մյուս թևը արևմուտքի ստրուկներ, մի խոսքով շատ ցավալի է, որ մեր դարդերը թողած ընկել ենք Ուկրաինայի խեղկատակ ղեկավարի դարդն ենք լացում։ Ես բացարձակ անտարբեր եմ։ Ցավում եմ ընդամենը երկու եղբայրական ժողովուրդների ճակատագրի համար, որտեվ ի վերջո մարդկային կյանքեր են խեղվում։ Լավ, վերջին հարցը, Տիկին Կոստանյան, ընտրությունները արդեն քարոզարշավը ամսի 7-ին կսկսի, 1-2 օրից, հա։ Ինչ հնարավորություն եք տեսնում։ Ընդդիմությունը արդյոք ձեր գնահատմամբ, այսպես, հնարավոր բոլոր, նու հնարավորության չափ բացվել է, թե դեռ բացվելու տեղ ունի, ասելիք ունի, թե իշխանությանը հաջողվել է պատերազմ կամ խաղաղություն այս օրակարգը մտցնել ժողովրդի մեջ եւ հիմա մարդիկ վախենալու են, որ այ որ Նիկոլ Փաշինյանին կորցնեն, պատերազմ կլինի։ Գիտեք, համոզմունք ունեմ, որ ընդդիմությունը, եթե բացվել ասելով նկատի ունենք Քարոզչական առաջարկներով, այո, խոսքով, առաջարկներ, այստեղ կրեատիվության պակաս կա ակնհայտորեն։ Այն գործիքակազմը, որ օգտագործում է իշխանությունը, կլինի դա դրսից աջակցությամբ, ինչ որ տեխնոլոգիական հնարքների կիրառմամբ, այդ դրսևորումները ակնհայտ բացակայում են ընդդիմության բոլոր թևերի մոտ։ Եվ դա շատ կարևոր է, որպեսզի վստահություն մարդկանց ներշնչեն։ Ես կարծում եմ, մեր ժողովուրդը մեծամասամբ կողմնորոշված է, բացառությամբ այն մարդկանց, ովքեր մտածում են ընտրության գնալ, թե չէ, եւ եթե գնան, ում ընտրեն։ Այս պարագայում ընդդիմության բոլոր թևերը պետք է բավականաչափ անկեղծ լինեն եւ կոնկրետ իրենց առաջարկներում։ Շատերի մոտ ինչ որ տարբեր հարցերի, այդ թվում նաև Արցախի հարցի, արցախցիների վերադարձի հարցի հետ կապված երկմտանք կա, որ այդ հարցը եկեք չբարձրացնենք, որտեվ դա կարող է վնասի։ Ոչ։ Տարբեր սոցիոլոգիական հարցումներ ցույց են տվել, որ օրինակ մեր քաղաքացիները բավականին ամուր, կուռ դիրքորոշում ունեն Արցախի վերադարձի, վերադարձնելու հետ կապված, արցախցիների իրավունքների պաշտպանության հետ կապված։ Թեև կարող է դա ավելի այդպես ռոմանտիկ ձևով են արտահայտում եւ չեն պատկերացնում խորքային, բայց ամեն դեպքում ողջունելի է, որ դա կա։ Եւ կարելի է ավելի խիզախ լինել սեփական ծրագրերը ներկայացնելու հարցում ու չառաջնորդվել միայն սոցիալական բաղադրիչներով, որովհետեւ այս երկիրը եւ այս պետությունը միայն հացի եւ փորի մասին չի։ Շնորհակալ եմ, Ես Տիկին եմ Կոստանյան, շնորհակալ։ հետաքրքիր զրույցի համար։ Ես չեմ զրուցում էի Աննա Կոստանյանի հետ, ՀԱԿ-ի ազգային քաղաքացիական միավորումից։ Ցտեսություն, կհանդիպենք։